Հայաստանի Հանրապետության նոր սահմանադրության պետք է ամրագրվի, օրենքի առաջ բոլորը հավասար են, լինի նախագահ, վարչապետ թե պատգամավոր, անպատժելիությունից են ծնունդ առնում բոլոր հանցագործությունները, ուստի սահմանադրությունից պետք է չեղարկվի անձեռնմխելի կետը, որպեսզի Ղարաբաղյան կլանը և նրանց արբանյակները և ոչ միայն իրենց հանցագործությունների թալանի համար կանգնեն օրենքի առաջ և պատասխանատվություն կրեն, իսկ ընտրական օրենսգրքում հույժ կարևոր է կատարվեն շատ կարևոր փոփոխություններ, հատկապես այս նոր ձևավորվող խորհրդարանում չափից ավել ագրեսիվ կեցվածքով Հայաստան և պատիվ ունեմ դաշինքների մուտքը ազգային ժողով շատ մտահոգիչ է, խաթարելու են ազգային ժողովի բնականոն աշխատանքները, ավելի շատ զբաղվելու են մթնոլորտը թեժացնելով, ինչպես մի քանի օր առաջ կենտրոն TV-ով հարցազրույց էր տալիս դաշնակ Գեղամ Մանուկյանը և հայտարարեց, որ իրենց պայքարը շարունակվելու է ազգային ժողովում, փաստորեն 5 ամսվա իրենց փողոցային պայքարը տեղափոխելու են ազգային ժողով, նույնն էլ Վանեցյանն է մտադիր, ինչ է դուրս գալիս, պարզվում է այս երկու դաշինքները մտնում են խորհրդարան հստակորակարգով խաթարելու ազգային ժողովի բնականոն աշխատանքները, դարձնելով վեճերի ռազմորկաների թատերաբեմ, ինչպես քոչ են լսելով Սերյան Օհանյանի խորհրդին, կարևորը դիրք գրավելն է, հետո կողքի դիրքերը կգրավեն և վերջում հաղթողը իրենք կլինեն, այս ֆոնի վրա մտահոգությունս շատ մեծ է, նրանք գալիս են խորհրդարան վրեժ լուծելու, ուստի որպես զսպաշապիկ օրենքի ուժով պետք է խորհրդարանում կարգ ու կանոն հաստատել, այն պատգամավորը, որն անցել է խորհրդարան միայն օր մտնեցնելու կամ խաթարելու ազգային ժողովի բնականոն աշխատանքը, զբաղվելու են մթնոլորտը շիկացնելու, հարցեր լուծելու, կաթվածահար անելու ազգային ժողովի բնականոն աշխատանքները օրենքի ուժով զրկել պատգամավորական մանդատից, այս մասին գրել էի հենց հեղափոխությունից անմիջապես հետո, վաղուց պետք է գործեր այդ օրենքը, լինի դիմադիր թե ընդդիմադիր դաշտից, նման պատգամավորներն անելիք չունեն խորհրդարանում, կարծում եմ նոր ձևավորվող խորհրդարանի առաջին նիստեից մեկը այս երկու հույժ կարևոր օրենքների ընդունումն է, հստակ պետք է ձևակերպվի Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, օրենքի առաջ բոլորը հավասար են, իսկ խորհրդարան անցած պատգամավորի մանդատ ստացած յուրաքանչյուր պատգամավոր, եթե չի զբաղվում ազգօգուտ գործունեությամբ, նպատակ է դրել վեճեր հրահրել և խաթարել խորհրդարանի բնականոն աշխատանքը, օրենքի ուժով զրկել պատգամավորական մանդատից։ Դեռ հեղափոխությունից անմիջապես հետո եմ գրել այդ մասին, ցավոք Փաշինյանն ականջա լուրջ եղավ, իսկ հիմա էլ ավելի հրատապ է, վաղուց պետք է գործեր այդ օրենքը, լինի դիմադիր թե ընդդիմադիր դաշտից, նման պատգամավորներն անելիք չունեն խորհրդարանում, խորհրդարանում մեծամասնություն կազմող Փաշինյանի ԿՊ ինքնուրույն առանց ընդդիմադիրների աջակցության էլ կարող է սահմանադրությունում փոփոխություն անել և չեղարկել անձեռնմխելի կետը, որը կօգնի դատավորի ձեռքերն ազատ լինելու, հանցագործներին պատժելու համար, իսկ ընտրական օրենսգրքի փոփոխությունը անկարգապահ ագրեսիվ պատգամավորներից կմաքրի ազգային ժողովը, նրանց ձերկելով պատգամավորական մանդատից, Սոնա Արշունեցի։ Այսպես է մտածում իրեն քաղաքական գործիչ հրճակած ագրեսիվ ոճով Իսանը։ Ժողովուրդ ջանսրանով նա ցինիզմի ոճով բարձրաձայնում է, որ քոչի և սերժի կողմից իշխանության բռնազավթումը նորմալ երևույթ է, իսկ ժողովուրդը երկրորդական։ Սա ինչ է, եթե ոչ տիպիկ Բաքվի Կովկասի թաթարներին բնորոշ մտածելակերպ, որին պետք է տալ լուրջ գնահատական և դատապարտել նման վտանգավոր տակով քողարկված արտահայտությունները, որը ինձ թվում է անհուսալի, բայց շատ հեռու գնացող անհուսալի կոչ է մաֆիային։ Ժողովուրդ ջան, սրանք սրբություն չունեն, որոշներն էլ պաշտոն չստանալով համալրել են մաֆիայի շարքերը, որը ամբարո և տականքասրի կայական դրսևորում է։ Ժողովուրդ ջան, լավ եղեք, ես համոզված եմ, որ մեր երկրի ապագայի համար ամեն ինչ լավ է լինելու, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի, ապագա կա ապագա։ Ինչպես ստացվեց, որ հեղափոխությունից 3 տարի անց Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանի իրենց ռևանշիստական ոհմակներով հաջողվեց վերադառնալ ազգային ժողով և դառնալ ինստիտուցիոնալ ընդդիմություն։ Մյուս կողմից, ինչպես ազգային ուժերին հաջողվեց կանխել վատթարագույնը ռևանշիստների վերադարձ իշխանության, ինչպես հաջողվեց հաղթահարել ռուսական փափուկ ուժի մեծածավալ ներգործությունը Հայաստանի Հանրապետության նախընտրական և ընտրական գործընթացներին, և վերջապես ինչպես ստացվեց, որ 3 տարի անց իշխանափոխության կողմնակիցներից շատերն իրենց ձայները տվեցին նախկիններին, չնայած այն բանին, որ Ղարաբաղյան կլանի իշխանության օրոք, ենթարկվել էին հալածանքների, անտեսվել ու արհամարվել էին։ Այդ հարցերն այսօր ամենաշատն են մտահոգում մեզանում 2018 թվականին իրականացված հեղափոխական իշխանափոխության նպատակներին հավատարիմ մնացած քաղաքացիներին։ Այդ հարցերի պատասխանները ես փորձել եմ գտնել
ինչ անել և ինչպես անել իմ հեղինակային ծրագրի հերթական 24-րդ թողարկման շրջանակներում, որին այսօր մասնակցեց համերաշխություն կուսակցության նախագահ Սարգիս Ավետիսյանը, նրա ղեկավարած կուսակցությունը Սերժ Սարգսյանի տնփեսա Միշիկի հրահանգով այն ժամանակ արդարադատության նախարար Արփինե Հովանիսյանը 2017 թվականի հունվարին հանել էր Հայաստանի Հանրապետությունում պաշտոնապես գրանցված կուսակցությունների ցանկից։ Դա արվել էր մի պարզ նպատակով՝ արգելափակել կուսակցության մասնակցությունը 2017 թվականի ազգային ժողովի ընտրություններին։ Չնայած դեռ հունվար ամսից իմանալով իր կուսակցությունը գրանցումից անելու մասին, Սարգիս Ավետիսյանը ջանքեր է գործադրել վերականգնել կուսակցության գրանցումը և մասնակցել 2017 թվականի ընտրություններին, դա անել նրան չի հաջողվել, միայն հեղափոխությունից հետո և հեղափոխության շնորհիվ է նրան հաջողվել վերականգնել իր ղեկավարած կուսակցության լեգալ գոյությունը։ Ինչու են դրանից հետո այս մարդը և իր ղեկավարած կուսակցության անդամները, լինելով հեղափոխական իշխանափոխության շահառուներ, պաշտպանել ընտրություններին Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած դաշինքին, պաշտպանել են 2017 թվականի ազգային ժողովի ընտրությունների նախաշեմին իրենց օրենքից դուրս դրած Արփինե Հովանիսյանի հետ միասին, չխորշելով հանդես գալ վերջինիս թիմակիցների նվաստացուցիչ դերում։ Thank you.